Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն միջոցառման նպատակն է կորոնավիրուսի տարածման հետևանքով առաջացած դժվարությունները հաղթահարման համար օժանդակել Հայաստանի Հանրապետության բարձրագույն եւ հետբուհական կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների բուհերի սովորողներին, որոնք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պայմանական շահառու խմբերը բաժանել ենք 3 խմբերի, սույն որոշմանը կից հավելվածում ընդգրկված բուհերի առկա ուսուցման վճարովի համակարգում սովորող ՀՀ քաղաքացի հանդիսացող բակալավրիատի, մագիստրատուրայի եւ կլինիկական արդինատուրայի ավարտական կուրսի ուսանողներն են, որոնց հանրագումարային միջին որակական գնահատականը ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականի ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է ՄՕԳ-ի առավելագույն արժեքի 90%-ը։ Երկրորդ խումբը սույն որոշման հավելվածին ընդգրկված բուհերի առկա ուսուցման վճարովի համակարգում սովորող բակալավրիատի, մագիստրատուրայի եւ կլինիկական արդինատուրայի բոլոր կուրսերի բացառությամբ ավարտական ուսանողներն են, որոնց հանրագումարային ՄՕԳ-ը ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է առավելագույն արժեքի 90 եւ ավելի տոկոսը, եւ երրորդ խմբում պետական եւ պետական հավատարմագրում ունեցող բուհերի բակալավրիատի, մագիստրատուրայի եւ կլինիկական օրդինատուրայի առկա եւ հեռակա ուսուցման վճարովի համակարգում սովորող ՀՀ քաղաքացի հանդիսացող ուսանողներն են ուսանողական վարկերի մասով։ Ուրեմն ավարտական կուրսերի համար սովորողների համար որոշել ենք, որ 19-20 թվականի երկրորդ կիսամյակի ուսման վարձը 100%-ով փոխհատուցում է եւ մի շարք այստեղ ուրեմն կետեր ենք ներառել, ընդ որում, եթե ՀՀ օրենսդրությամբ սահմանված կարգով 19-20 ուսումնական տարում ստացել են պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում, սույն միջոցառման շրջանակներում փոխհատուցում տրամադրում է կիսամյակի ուսման վարձի մնացորդային գումարի չափով։ Այսինքն, եթե ուսանողը մեր պետական մի շարք ուրեմն ծրագրերով, դա նպաստառուների համար նախատեսված ծրագիրն է սահմանամերձ գյուղերում բնակվող մեր սովորողների համար է եւ ուրեմն ապրիլյան պատերազմի մասնակիցների, ապա մենք իրանք եթե ստացել են արդեն որոշակի փոխհատուցում, մենք մնացորդային գումարն ենք փոխհատուցում այս ծրագրով։ Երկրորդ կետով, ուրեմն եթե մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, ապա այդ չափով կատարված վճարումը վերադարձում է ուսանողին, եթե վճարումը կատարվել է ֆիզիկական անձանց կողմից։ Եվ այստեղ սահմանել ենք, որ եթե ավարտում են մագիստրատուրան եւ կլինիկական արդինատուրան, այդ ժամանակ գումարը վերադարձնում ենք, եւ երկրորդը այդ բակալավրիատի ուսանողների դեպքում է, եթե մագիստրատուրայում ուսումնառությունը չեն շարունակում կամ անվճար ուսուցման մագիստրատուրայում ուսումնառությունը շարունակում են։ Ընդ որում, այն սովորողները, ովքեր մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, կարող են հրաժարվել սույն աջակցությունից, իսկ ուսանողական վարկի միջոցով վարձը վճարած լինելու դեպքում աջակցությունն ուղղվում է վարկի մարմանը։ Եթե մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, այդ չափով կատարված վճարումը համարվում է մագիստրատուրայի ուսման վարձի դիմաց կատարված վճարում, վճարովի ուսուցմամբ մագիստրատուրայում ուսումնառությունը շարունակելու դեպքում։ Ուրեմն սույն որոշմամբ, երկրորդ կետով, այսինքն մյուս կուրսերի համար սահմանել ենք, որ 90 եւ ավելի տոկոս ունեցող ՄՕԳ ունեցող ուսանողներին տրվում է վարձի 70% չափով ուրեմն փոխհատուցում։ Ընդ որում, այս խմբի այն սովորողները, որոնք ՀՀ օրենսդրությամբ սահմանված կարգով 19-20 ուսումնական տարում ստացել են պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում, սույն միջոցառման շրջանակներում փոխհատուցումը տրամադրում է կիսամյակի ուսման վարձի մնացորդային գումարի 100%-ի չափով։ Եվ երկրորդը, եթե մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, այդ չափով կատարված վճարումը համարվում է հաջորդ կիսամյակի ուսման վարձի դիմաց կատարված վճարում։ Ուրեմն սա շատ կարևոր եւս մի կետ է, սույն հավելվածի երկրորդ կետի առաջին եւ երկրորդ ենթակետերում, այսինքն բոլոր կուրսերի եւ
Սովորողների 19-20 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցման համար հովանավոր կազմակերպությունների կողմից հատկացված գումարը մնում է բուհերի տնօրինմանը համապատասխան կազմակերպությունների հետ համաձայնությամբ։ Մյուս խումբը, որին անդրադարձել ենք սույն որոշման նախագծում, վերաբերում են այն ուսանողներին, որոնք վարկեր են ստացել եւ որոնք կդիմեն նոր վարկերի։ Ուրեմն փոփոխությունը կատարվում է 2013 թվականի մարտի 14-ի համար 270N որոշմամբ եւ ուրեմն այն սովորողները, որոնց հանրագումարային մոգը ուսումնառության սկզբից մինչև 2010-20 թվականի ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է մոգի առավելագույն արժեքի 80 եւ ավելի տոկոսը, նոր տրամադրվող ուսումնական վարկերի տոկոսադրույքը 20 թվականի մայիսի 1-ից մինչև 20 թվականի դեկտեմբերի 31-ը ընկած ժամանակահատվածի համար ամբողջությամբ կսուբսիդավորվեն պետության կողմից, որի արդյունքում այդ ժամանակահատվածի տարեկան տոկոսադրույքը կկազմի 0%։ Բոլոր այն խմբերը, որոնք ուրեմն վերցրել են վարկեր եւ նրանց մոգը 80% կվերցնեն վարկեր եւ նրանց մոգը կլինի 80%-ից ցածր, ապա մայիսի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը ընկած ժամանակահատվածում իրենց տոկոսադրույքը կկազմի 4%։ Զրոյացում է տեղի ունենալու նաեւ բոլոր այն վարկառուների համար, որոնք արդեն ունեն վարկեր, այս ուսանողական վարկերը 80%-ից եւ ավելի տոկոս ունեցողների համար նույնպես կկազմի 0%, եթե հանրագումարային ուրեմն մոգը 80%-ից ցածր է, ուրեմն իրենց տոկոսը կկազմի 4%։ Առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, մենք հեռակա ուսանողներին նույնպես վարկերի մասով ներգրավեցինք, ճիշտ է, եւ այդտեղ մի 80-ից ցածրի համար է որոշակի տոկոս մնում, ճիշտ է։ Այո, այդտեղ սուբսիդավորում է պետությունը 5%-ը սահմանված 9%-ի, այսինքն իրենք վճարել են 4% մայիսի 1-ից մինչև դեկտեմբերի 31 ընկած ժամանակահատվածում։ Իսկ հեռակայինն էլ վարկերը ըստ մոգի արդեն 80-ից բարձրը 0%, 80-ից ցածրը արդեն որոշակի տոկոսներով։ Մենք պայմանավորվեցինք նաև, որ ուսանողական վարկերի տրամադրման կարգերը կհեշտացվեն, պարոն Ջավադյան, այդ առումով ինչ ունենք։ Ուրեմն նախ նշեմ, շնորհակալություն պարոն վարչապետ, նախ նշեմ, որ այս պահին ունենք գործող արդեն 11150 վարկ ու պայմանները, ինչպես նշեց պարոն Հարությունյանը, բավականին հեշտացվում են բոլորի համար եւ դա նշանակում է, որ 80-ից ավել մոգ ունեցողները 0%-ով են հիմա վարկավորվելու եւ գործող վարկերն դառնում են 0% եւ 80-ից ցածր մոգ ունեցողների համար ըստ էության վարկի վճարը դառնում է 4% տարեկան։ Ինչով է հեշտացվել։ Նախկինի նման նոտարով հաստատված երաշխավորություններ ծնողների կողմից էլ պետք չեն։ Այս պարագայում նշանակում է, որ վարկերը կարող են այդ առումով էլ վարկերի ստացման պրոցեդուրան էլ է հեշտացվել եւ ասենք արդեն այս գործիքը բավականին մատչելի էր, հիմա այս մի խոչընդոտներ վերացնելով, նոտար գնալով մենք վարկերը դարձնում ենք շատ ավելի հասանելի բոլոր ուսանողների համար։ Ու մենք ակնկալում ենք, որ բավականին մեծ թվով ուսանողներ կդիմեն վարկավորման, որովհետեւ պայմանները ես կասեի, որ շատ լավն են։ Պարոն Ջավադյան, ճիշտ ենք հասկանում, որ ուսանողները ուսումնառության ընթացքում մայր գումարը ընդհանրապես չեն վճարում եւ միայն տոկոսներ են վճարում։ Այո։ Եվ հետեւաբար սա նշանակում է, որ 80-ից բարձր մոգ ունեցող ուսանողները ուսումնառության ընթացքում ընդհանրապես վճարում չեն անի, այլ վճարում կսկսեն անեն միայն ավարտելուց եւ Այո, պարոն վարչապետ։ Ինչպես նշում եք, նախ ուսանողի վարկավորումը իրացվելու է 4 նվագով ուսումնառության ընթացքում, ամեն տարի մի նվագով ստանալու է վարկ։ Երկրորդը 80-ից ավել մոգ ունեցողները ընդհանրապես ուսման ընթացքում որևէ ձևով չեն սպասարկելու այդ վարկը, ուսումից հետո նույնիսկ հնարավորություն ունեն ուսումից հետո մի տարի աշխատելուց էլի այս դրանից օգտվել այդ արտոնությունից վճարել միայն տոկոս։ Իսկ 80-ից պակաս մոգ ունեցողները վճարելու են ուսման ընթացքում
ընդամենը 4%-ը ամբողջ գումարի, ուսումը ավարտելուց հետո նոր էլի մի տարի կարող են օգտվել այդ արտոնությունից եւ դրանից հետո նոր սկսեն վճարել մայր գումարը։ Այդ նշանակում է, որ միայն աշխատանք ունենալուց հետո ուսանողները պետք է սկսեն վճարել վարկի հիմնական գումարը։ Մինչև այդ ըստ էության 80-ից ավել մոգ ունեցողները ընդհանրապես որևէ վճար չեն կատարել։ Այսպիսով, եթե ճիշտ եմ հասկանում, կարող ենք արձանագրել, որ մեր այն քաղաքական հանձնառությունը, որ բարձր առաջադիմություն ունեցող ոչ մի ուսանող ուսման վարձ չվճարելու պատճառով չի հեռացվի բուհից, այսպիսով 100%-ով կատարվում է այն պայմանով, որ ենթադրենք, եթե կլինի ուսանող, որ նույնիսկ այս պայմաններով չի ուզենա ուսման վարձը վճարել, դա արդեն բոլորովին ուրիշ պատմություն է եւ այսինքն մենք ստեղծել ենք այդ հնարավոր, իսկ քանի տոկոս հավանականություն կա պարոն Ջավադյան, որ ուսանողը դիմի վարկի համար եւ մերժվի։ Գրեթե տենց հավանականություն չկա, որովհետեւ ասենք ոչ մի փաստաթուղթ այս պարագայում ուսանողից չի պահանջվել իր եկամուտների մասին, ոչ մի խնդիր չենք բերում, ասում եմ նախկինի նման նոտարել չեն գնալու ծնողների հետ, եթե կարիքը լինի ծնողը ուղղակի ուսանողի հետ կարող է բանկում ինչ-որ բան ներկայացնել, որ ինքս համապատասխան աշխատավարձ է ստանում, բայց նույնիսկ դրա չլինելու պարագայում մերժվելու հնարավորությունը գրեթե զրո է։ Շատ լավ, պարոն Հարությունյան, բան ունեք ասելու, խնդրում։ Որպես պարզաբանում, պարոն վարչապետ, սույն նախագծով տոկոսների զրոյացումը 80% մոգ ունեցողների համար նախատեսված է մայիսի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը։ Հետո նորից կգործի 2013 թվականի համապատասխան որոշումը, որով պետությունը սուբսիդավորում էր ուրեմն գերազանց սովորողների համար 80% եւ պլյուս մոգ ունեցողների համար 3%-ով եւ դրանից ցածրերի համար 2%-ով, այսինքն տոկոսները համապատասխանաբար կդառնան 7 եւ 6%։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։